52 53 10-եր։ Երկեցողություն, հոյնար եւ ձախորդ արջը։ Ժողովրդական երգեր։ Սարի անվան ծաղիկ հոյնար, հոյնար է, վարենի չերե շաղիկ հոյնար, հոյնար է, ամպե պատել սարին հոյնար, հոյնար է, կանքավակայն էր կարին հոյնար, հոյնար է։ Անտարում կարմի կարշարջ, դունչը երկար, դունչը երկար, խելքը կարջ, ինչին էր որ ձերքը ծեր, գղին փորձան, գղին փորձան կբացեր։ Ունկնդրում, պոլկա, երաժշտությունը Միխայել Գլինկայի։